ընդհանրապես արցախցի միշտ էլ եղել է բարեհոգի, միշտ էլ հյուրասեր ամեն հարցում, եւ հանկարծ ու պատկերացրու ծանոթ մարդը կամ բարեկամը գրում է մեկը մյուսի մոտ տուն, ամաչում է հաց ուտի, որովհետեւ ասում է՝ դե լավ, իրա բաժինն է, եթե ինքը, ես իրա բաժին ուտեմ, ինքը ինչ պիտի ուտի։ Եւ շատ ժամանակ պատահում է այնպես, որ այդ օրը, ասենք, այդ հացի փորը աշխատում է ոչ լրիվությամբ, որովհետեւ ալյուրը քիչ են տվել, ասենք, մի պարկ են տվել կամ երկու պարկ են տվել, եւ բայց մարդիկ էլ արդեն հավաքում են մի 200 հոգով կամ 300 հոգի հավաքում են այնտեղ, եւ ստացվում է այնպես, որ մի 100 հոգու է հացը հասնում, այն 200 հոգուն չի հասնում։ Ստացվում է, որ այդ 200 հոգին իզուր են այդ ամբողջ գիշերը գնացել այնտեղ եւ շատ ժամանակ ջղայնացած, շատ ժամանակ հուսահատված, հիասթափված գնում են տուն, շատերն էլ հələ լացելով են գնում տուն, ասում է՝ դե լավ, ասեք, ես մեծ մարդ եմ, հասկացա, ես կարողացա այս, ասենք, այս օրերը քաշել, բա իմ երեխան, որ փոքր երեխա է, նա հացի կարիք ունի, ուտելու կարիք ունի, նա ոնց պիտի անի։ Շատ ժամանակ այդպիսի վատ վիճակի մեջ էր։